խնդիրը նա է քինչումնա, ուրեմն այդ երևի տեղի ակեք դնում են մարդիկ շարունակական պրոցեսը գնում, հա։ Ուրեմն պետքա լիներ կադաստրի նիստ, այդ որակավորման հանձնաժի նիստ, մեկ ներ մուտք էին կարեք 25-ատ հաշվետվություն, ասեցին մեկը կրկնվում է 24-ատ, ավ 24-ատ, ուրեմն ինչ է այդ նիստի իրանից ներկայացնում։ Լինում է մի հատ նախնական նիստ, մի հատ լինում է հիմնական նիստ, մի հատ լինում է փակ նիստ, որտեղ որ հանձնաժողովը նախագահով և անկախ այդ մասնակիցներով, անդամներով որոշում են կայացնում։ Մա նախնական նիստը եղել էր ամսի 20-ին, 30-ին, նոյեմբերին։ Իսկ պրած սենց նիստ էր, չթողեցին ամբողջը ներկայացնենք, ինչ խնդիրներ կա ամբողջ խորությամբ, ասենք լավ, երևի հիմնական նիստին կներկայացնենք, ուրեմն հիմնական նիստը պետք է լիներ 4-5 օրից, այսինքն ուլիսի 4-ի, 5-ի, 6-ի, տենց այդ շրջակայքում, ուրեմն նշանակեցին ամսի 18-ին, ամսի 18-ին գնացինք, որ բոլոր կետերը հստակ ներկայացնեն, կետերի մի մասը, ասենց ասեմ, է բոլոր կետերը ներկայացնելու կարիք չկա։ Ուրիշը 18-ին, 2 օր առաջ։ Ուրեմն ներկայացրեցինք այդ, ուզում էինք այդնի կետերը ներկայացնենք, եկավ նախագահը այդ հանձնաժողովի, նիստը ասեց բացեմ, նիստը բացեց, մի ինչ-որ քանի րոպե հետո հայտարարեց, բա նիստը փակ, այո, վերջացավ նիստը, գնացեք, մենք արդեն պետք է փակ նիստ անենք։ Ուրեմն վկայակոչելով կառավարության որոշման 877 կետի 877 նա որոշման 18-րդ կետը, մեծ է դու վկայակոչում ես այդ կետը, ուրեմն մի հատ պետք է 23-րդ կետն էլ կարդաս, այսինքն այդ նիստը, որ պետք է անի, բանը չեր ներկայացել, այդ հակառակ կողմը չեր ներկայացել, ու զարմանալի էլ չէր, որ չեր ներկայացել, որտեղ նա ինչ պետք է ասեր, ասելիք չուներ, այնքան այնտեղ լուրջ սխալներ կա, որ ասելիքը չունի, և մեր փաստաբանները դաժե ասում են, որտեղ խնդիրներ կան, նաև այդ իրավական խնդիրներ կա, այսինքն մենակ հաշվետվությունը բանը չի, որ հաշվետվությանով կլինի վերջանա, այնտեղ այլ հարցեր են կարողացակեն, լավ չի ներկայացել, չի ներկայացել, ուրեմն ինչ կարա այդ դեպքում անի հանձնաժողովը, ըստ այդ նույն կանոնակարգին վկայակոչած, կարա հետաձգին նիստը նորից հրավիրի, կարա առանց իրան շարունակի նիստը, ուրեմն ոչ են արեց, ոչ են արեց, մեզ զրկեց այն հնարավորությունից, որ այդ նիստին ամբողջը ներկայացվի, մանրամասնորեն ներկայացվի, ինչ կապ ունի, չի եկել այն կողմը, չի եկել այն կողմը, կարա չգա էլ փաստորեն դուսակալի, չի գալի, հա, թող հանձնաժողովի անդամներն են կարևորը, որ իրանք լսեն, մենք ինչ հարցեր ենք բարձրացնում, չարեց դա, չարեց, հիմա ինչ-որ պետք է հայտարարի այդ ոնց է այդ հարցը լուծվում, ոչինչ չգիտեմ, ինչ պետք է հայտարարի այդ փագնիստի արդյունքները, անկախ նրանից դա մեր օգտին կլինի, մեր օգտին չլինի, մենք բավարարված չենք, ինչ ենք պահանջում, ուրեմն անշարժ գույքի կադաստրի կոմիտեի նախագահ Սուրեն Թովմասյանը, որի մոտ մենք եղել էինք, և մի անգամ էլ հանդիպել ենք փոխվարշապետի առանձնասենյակում, փոխվարշապետ Տիգրան Խաչատրյանի, ասաց, որ այս ամեն ինչ է, նիստերը բան թափանցիկությունը կկազմակերպի, ինչքան որ ուզենակ մասնագետներ բերեք, պրեսա բերեք, մամուլ բերեք, հեռարձակեք, ոչինչ, ամեն ինչը քննարկվի, ժողովուրդ ջան, հոսա քարե դարը չի ասում, ի՞նչ պրոբլեմ կա, կգա ամեն ինչը, ես ձեզ ուղիները կասեմ, ոնց է, ինչ է, դուք շատ մեծ բաներ կա, հնարություններ կա, այս է, պարզումը քարե դարը, ինքը տեղյակ չի երևի դրա մասին, գալիս ասում են, նիստը բացվեց, նիստը փակվեց, հոգով բացել փակելով չի, այդ մարդը բեսպրեծելով է զբաղված, ինքը չի, այդ մարդը, այդ մարդը, այդ հանձնաժողովի նախագահ, բանը, ինչ էր, Համայակ Հակոբյան, ինքը փաստորեն, հա, դրանից հետո էլ ասում են, ում ուզում եք գնացեք բողոքեք, այդ սաղ ինչը, որ ասում են, դիտ բաները կա, տեսա հոլովակները կա, տրանսլացիա գնացել, կոմ ուզում եք գնացեք, կոմ ուզում բողոքելով չի, դու պետք է
չինովնիկ ես, դու պետք է կարգեր այդ կանոնակարգերը պահես, դու պետք է ասում ես տենց ասում, տենց ոչ կարանես, մա տենց ա։ Ու խնակ ասի հարգելի ընկերներ, սենց է կարանի, սենց բաման, ինչը տենց ա, օթով օթի մեջ խոսալով չի գրած անդեղ, 20-րդ կետի մեջ գրած ա, որ հանձնաժողովի անդամներ է այդ որակավորման։ Պետք է գան այդ տեղում, տեղա պարտավորեն, ես կարամ դաժը կարդամել ինչ են իրանք պարտավոր, 20-րդ կետն է, պարտավորեն գան, խորանան, հասկանան, այդ հավաստիությունը ինչն ա ճիշտ արվել, ինչը ճիշտ չի արվել, չեն էլ չեն ուզում, որ մենք արտահայտենք, որովհետև այդ ինչ որ մենք պետք է ասենք, իրանց խաղի տեղ չի թողնում, այսինքն սենց նենց չի էլի, որ հետիմաստ բաներ ա, գնահատողական բաներ ա, ոչ մի բանը տեղ չէին կարա իրանք անել, ընդհանրապես 15 կետ էինք կոչում, բայց կարենք ենթադրենք 25 անենք, բայց 15-ն էլ ա բավարար։ Հիմա ինչ ենք մենք պահանջում, մենք պահանջում ենք, որ այդ կադաստրի պետը Սուրեն Թովմասյանը, ինչ-որ որ մենք պայմանավորվել ենք և ինչ-որ որ պայմանավորվել ենք, ներս չէ, որ ինչ-որ հատուկ բան ենք պայմանավորվել, ասել էր, որ կապահովեմ այդ, այսպես ասած, ընթացակարգը կապահովեմ, նորմալ կլինի, մի անհանգստացեք, անհանգստանալու կարիք չկա, թող դա ապահովի, այդ նիստը թո տեղի ունենա, անկախ նրանից է, ասում եմ, որ վաղը, չգիտեմ, յոքուտ մեզ որոշում կկայացնեն, այդ նիստը թո տեղի ունենա, թո պարզ դառնա, որ այդ հանձնաժողովն էլ ա թերացել իր գործառույթների մեջ, 20-րդ կետը թո լավ կարդան, մեզ թո կարդալ չսովորացնեն, կետերով բան չանեն, 20-րդ կետը թո լավ կարդան, ինչ են իրանք պարտավոր անել, երբ որ հաշվետվությունը գալիս ա, այդ մի րոպե, ուրեմն, այդ Ամայակ Հովանիսյանի նկատմամբ թո մի հատ հետևություններ անի, ուրեմն, ոչ մեկ չի կարող գա տենց արհամարական բացեմ, փագեմ, ընդես սադրում ասենց, ինչ-որ բաներ ա սարքում, գալիս ա, մեզ դե բան եք, ուղարկում եք բան, տեղեկացնում եք, որ ես օրեն նիստա, որ գանք ընդե, որ ինչ անեք, որ ասեք նիստը բացվես, նիստը փակվես, չհասկացա։